Երբ Հայաստանի Հանրապետությունում ընտրություններ են, այն պարագայում, երբ ուժեղ Հայաստան կուսակցության նախագահ հանդիսանում է Սամվել Կարապետյանը, այն պարագայում, որ 7 ամիս գտնվելով քրեակատարողական հիմնարկում կալանքի պայմաններում, այնուհետև դրան շարունակող ժամանակահատվածում տնային կալանքի պայմաններում, գեթ 1 ոչ պատշաճ վարքագծի ռիսկ նույնիսկ չի արձանագրվել, այս ամենի տեսանկյունից, որը կարող էր լինել ժողովրդավարության տեսանկյունից, եվրոպական մշակույթի տեսանկյունից, ողջամիտ է, որ Սամվել Կարապետյանը լինի տնային կալանքի պայմաններում։ Դրա պատասխանն էլ կա, դա կոչվում է վախ, դա կոչվում է քաղաքական հետապնդում, բայց այդ ամենը հաղթահարելով գնում ենք առաջ։ Իրենց պատկերացումը դա է, բայց կարծում եմ հենց Սամվել Կարապետյանը վերջերս նաև լրագրողների հետ շփման ընթացքում բավականին լավ պատասխան տվեց նշված հարցադրման վերաբերյալ, որ կալանքի կամ տնային կալանքի պայմաններում էլ ողջամիտ է հնարավորությունը հաղթելու։ Պարոն Վարդանյան, Թալինի անպայման ձեր հարցն կլսեմ։ Ինֆորմացիա տարածվեց, որ սոցիալական հսկայական օգնություն է բաժանել իր համայնքի բնակիչներին այս կամ այն պատրվակով, մինչև այսօր որևէ ձայնագրություն չկա, միայն Դանիել Իոնիսյանն է նշել, որ հանցագործության հնչյուն լինելու է պատվան մարմիններին, մինչդեռ մենք գիտենք, որ ձեր ուժից այդպիսի ձայնագրությունները ՔՓ-ի հանրայնացրած ձայնագրությունները փորձել են հարուցվել նաև բարեգործություն անողների դեմ։ Ես կարող եմ մի հետաքրքիր հանգամանք նշեմ, քանի որ այդ դիրքորոշումը որոշակի իմաստով իհարկե դեռ դատական նիստի ընթացքում է եղել, բայց բոլոր դեպքերում ինքս իմ խոսքը երևի թե կարող եմ հանրային դարձնել։ Դիրքորոշումը հետևյալն էր, որ 2026 թվականի փետրվարի 7-ին հաջորդած ժամանակահատվածը, երբ նախագահի հրամանագիրներ ընդունվեն ընտրությունների վերաբերյալ, չպետք է այդպես կատեգորիկ մեկնաբանվի բարեգործության արգելքի սահմանափակումների տեսանկյունից, բայց ինձ հակադարձել են թե քննիչները, թե դատարանները, առ այն, որ այն պետք է լինի կատեգորիկ։ Հիմա ես իսկապես օրինակ շատ կուզեի Թալինի համայնքի ղեկավարի գործողությունների վերաբերյալ Civic AM-ի մեր գործընկերը իր դիրքորոշումը արտահայտեր։ Օրինակ այդ թվում արդյոք հաղորդում հանցագործության մասին ներկայացնելու են թե ոչ, որովհետև ես հիշում եմ, որ Civic AM-ը այն լրատվամիջոցներից մեկն էր, որ օրինակ Գոհար Ղումաշյանը, երբ հայտարարել էր, որ բարեգործությունները դադարեցնում են Սարգիս Կարապետյան հիմնադրամի տեսանկյունից կրթական ծրագրերին վերաբերող, իդեպ այն նույն կրթական ծրագրերին վերաբերող, որը իմ քայլը հիմնադրամը չի դադարեցնում եւ շարունակում է։ Անկախ դա ճիշտ է թե ոչ, ես դրանից զերծ կմնամ։ Բայց արդյոք հիմա նույն վերնագրով, բովանդակությամբ մի նյութ մեր գործընկերները կհրապարակեն, դրանով նպաստելով ընտրությունների պատշաճությանը եւ օրինականությանը։ Իդեպ ես նույնիսկ տեսել եմ, որ 3 նշված պաշտոնատար անձը նույնիսկ պարզ տեքստով ձևակերպել է, որ այո, անում է համապատասխան նպաստների օժանդակության տրամադրումը եւ շարունակելու է դրա իրականացումը։ Բայց բոլոր դեպքերում ես չեմ տեսել ոչ մի ձայնագրություն հակակոռուպցիոն կոմիտեի կողմից, ես չեմ տեսել որևէ մի ձերբակալում, ես չեմ տեսել որևէ մի խիստ տոնայնությամբ մի տեսանյութ։ Պարոն Վարդանյան, դուք փաստաբան եք, շատ լավ գիտեք, որ դրանով պետք է զբաղվեն իրավապահները, եթե հանցակազմ կգտնեն, կզբաղվեն, կտեսնենք։ Բայց Գոհար Ղումաշյանի դեպքում դուք այդ նույն պարիտետը չէիք պահպանում, օրինակ իր վերաբերյալ նման նյութ հրապարակել եք։ Նախքան դա, կներեք, նախքան։ Բոլոր դեպքերում դուք հայտարարում եք, որ ուժեղ եք, վստահ եք, որ հաղթելու եք ամենօրյա ռեժիմով, տեսնում ենք այդ ընտրակաշառքների, այդ շքերթը կարելի է ասել։ Թալինի համայնքի ղեկավարի հետ է, հա, կներեք։ Հայաստանի ներկայացուցիչների մասով եմ ասում, արդյոք Անմեղության կանխավարկածն է հարգելով, վստահ եմ դուք դա եք ուզում ասել։ Հիմա էլ դատախազ է Քադրյանը։ Չէ, ես դատախազի գործ։ Չէ, անմեղության կանխավարկածը հարգենք բոլոր մեր գործընկերներին։ Այդ թվում արգելով, այդ թվում այո բոլորի։ Ամեն դեպքում մտավախություն չունեք, որ չեք հաղթելու այդ պատճառով են այդ գործընթացները տեղի ունենալու։ Գիտեք, անկեղծորեն եմ ասում, ես դեռևս չեմ կարողանում գտնել պատասխանը, թե ինչի համար է այդ աստիճան անմեղության կանխավարկածը հենց այս էլեկտորալ շրջանում նսեմացվում։ Տեսեք, քրեական գործեր կարող են հարուցվել։ Ցանկացած ընտրակաշառքի հետ կապված որևէ մի վարքագիծ դատապարտելի է, անընդունելի է եւ այլն։ Բայց այստեղ շատ կարեւոր է, որ իսկապես ընտրական գործընթացի հավասարության, օրինականության տեսանկյունից մենք խնդիրներ չարձանագրենք։ Տեսեք, դուք օրինակ վկայակոչում եք այն քրեական վարույթները, որոնք հակակոռուպցիոն
կոմիտեի կողմից հարուցվում են, դրանց մի մասը, ուղիղ եմ ուզում ասել, նույնիսկ հիմնավոր կասկածի ապացուցման շեմը չի հաղթարել։ Մի մասով կան ինտենսիվ խափանման միջոցներ, որոնք կիրառված են, բայց մեկ ընդհանրություն կա, դրանք բոլորը անմեղության կանխավարկածի պատնեշը չեն հաղթահարել, բայց մյուս կողմից օրինակ, ես չեմ տեսնում համանման փութաջանություն վերաբերմունքի տեսանկյունից, երբ իսկապես Սամվել Կարապետյանը պարզ չի ինչի համար դեռևս գտնվում է տնային կալանքի պայմաններում, ինչը համարժեք է կալանքին։ Ես հակառակից եմ ուզում հարցադրումը ներկայացնել։ Ոնց կարող է սա լինել ողջամիտ Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն 10 ամսից ավելի տևող քրեական վարույթ, պարզ չէ ինչի համար, պարզ չէ ընդհանրապես հանուն ինչի, բացառությամբ նրանից, որ այո, կա քաղաքական հետապնդման վճռական կամքը։ Դուք իդեպ դատական նիստին որոշակիորեն ներկա եք նաև եւ կարող եք դուք էլ արձանագրել, որ այդպես էլ մենք դրա պատասխանը չգտանք։ Սա էլ եմ ուզում հատուկ ասել։ Լավ, Հայաստանի Հանրապետությունում մարդասիրությունը պետք է միավորող արժեք լինի, անկախ բոլորի քաղաքական հայացքներից։ Մենք կարող ենք իրար հետ լինել հակադիր բևեռներում, մենք կարող ենք ունենալ տիտանական անհամաձայնություններ, բայց մարդասիրությունը բոլորից միավորող արժեքը չէ պետք է լինի։ Բայց այդ պայմաններում դուք ինչպես կգնահատեք այն որոշումը, որ Սամվել Կարապետյանին նույնիսկ թույլ չեն տալիս այցելել իր հոր գերեզմանին։ 24 ժամով նույնիսկ այդ հնարավորությունը չի ընձեռվում։ Սա արդյոք ողջամիտ է։ Սա արդյոք մարդասիրության արժեքից բխող է։ Լավ, նույն հաջողությամբ ես էլի եմ ասում, կարող են լինել բազմաթիվ խնդիրներ, բայց սա բոլորիս պետք է համախմբող լիներ։ Մենք այս մի հարցում բոլորս միակարծիք պետք է լինենք, բայց Հայաստանի Հանրապետության դատախազությունը առարկում է նման դիմումի դեմ, իսկ դատարանն էլ մերժում է այն։ Իրականում փորձը կա դրա, ես կարող եմ նույնիսկ հիշատակել զարմանալիորեն դատավոր Ֆարխոյան Կարենի որոշումը, որի շրջանակներում, օրինակ, պարոն Ռոստոմյանին տնային կալանքը որպես խափանման միջոց երբ կիրառվել էր, թույլատրվել էր եռաբլուր այցը շաբաթը մեկ անգամ։ Այսինքն նման պրակտիկա եւս ունենք, դատական նիստի ընթացքում նաեւ դատական գործեր էին վկայակոչվել դրա վերաբերյալ։ Դուք կհիշեք ինչ հրատապության կարգով, օրինակ, անձնանունը ընտրական օրենսգրքում որպես, այսպես ասած, մի ծայրահեղ վտանգավոր երևույթ օգտագործելու տեսանկյունից ընտրական օրենսգրքում կուսակցությունների մասին օրենքում համապատասխան փոփոխություններ կատարվեցին 24 ժամից պակաս ժամկետում, այսինքն այդ աստիճան հրատապությամբ, հույժ հրատապությամբ։ Բայց օրինակ տնային կալանքի ներքո գտնվող անձանց քվեարկելու իրավունքի հետ կապված որևէ կառուցակարգ մինչ օրս չկա։ Հիմա հարց է առաջանում, որ մեկն էր ավելի կարևոր, չէ՞ իրավունքի տեսանկյունից։ Իհարկե տնային կալանքի ներքո գտնվող անձանց ընտրելու իրավունքի ապահովումը, բայց դա ստորադասվել է, բայց ամեն ինչ արվեց, որ ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինք Սամվել Կարապետյանի հետ հանգարց չօգտագործվի։ Քավլիցի Սա է առաջնահերթությունները։ Հարցրել եք ինչպես պետք է տնային կալանքի տակ գտնվող Կարապետյանը գնա ընտրատեղամաս քվեարկի։ Անկեղծորեն կպատասխանեմ ձեզ, ես իսկապես աննահանջ հույս ունեմ իրավունքի գերակայության վերաբերյալ, մարդասիրության վերաբերյալ, ես հավատում եմ, որ մայիս ամսվա ընթացքում Սամվել Կարապետյանի նկատմամբ կիրառված ակնհայտ ապօրինի տնային կալանքը որպես խափանման միջոց պետք է վերացվի։ Մի հանգամանք նշեմ։ Այսօր արձանագրվեց, որ ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը այլևս մասնակցում է ընտրություններին։ Ուժեղ Հայաստան կուսակցության նախագահ Սամվել Կարապետյանն է։ Արդյոք կուսակցության նախագահը պետք է հնարավորություն չունենա մասնակցելու քարոզարշավին։ Երբ մենք ներկայացնում էինք մեր դիրքորոշումը հակակոռուպցիոն դատարանում նիստի ընթացքում, մենք դեռևս այս իրավական փաստը չունենք։ Այլևս այդ փաստը առկա է։ Տեսնենք, թե ինչ դիրքորոշում կարտահայտի դատարանը։ Անպայման։ Մենք առաջինը ներկայացնելու ենք միջնորդություն, որ տնային կալանքը որպես խափանման միջոց կրկին անգամ վերացվի։